4 Porsche, 300 iPhone, անսպար ֆրիսպիներ աջարաբեթում, օրական 1 պտույտ անվճար է։ Տիկին Հովսեփյան, որպես ազգային ժողովի կրթության, գիտության, մշակույթի, սպորտի, սփյուռքի եւ երիտասարդության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, մեր հարցը ձեզ ուղղում ենք կապված հայ առաքելական եկեղեցու պատմություն առարկայի մասով։ Գիտենք այսօրերին խիստ ակտիվորեն քննարկվում է հարցը, պետք է դասավանդվի այս առարկան դպրոցում, չպետք է դասավանդվի, ինչ ֆորմատով, եւ կարծես նախարարության դիրքորոշումը հետեւյալն է, որ առարկան հանվում է առարկայացանկից եւ, այսպես ասած, ներդրվում է պատմություն առարկայի մեջ։ Ձեր դիրքորոշումը որն է հարցի առնչությամբ։ Շնորհակալություն այս հարցին անդրադարձի համար, որովհետև իրապես վերջին ժամանակներում ինձ չափորոշիչները արդեն հրապարակվել է եւ հրապարակային է դարձել այս հարցը կրկին արդիական է, թերևս այս հարցը ես հիշում եմ 2005 թվականից, երբ որ փորձում էին այս առարկան առանձնացնել եւ ներդնել հանրակրթություն, այդ ժամանակից էլ խնդրահարույց էր, այսինքն հարցի թե արդիականությունը եւ թե խնդրահարույց լինելը միշտ է եղել եւ բոլորին հետաքրքրել է առարկայի առանձին առարկա լինել չլինելության կարևորությունը, որովհետև հայ առաքելական եկեղեցու պատմությունը առանձնացնելուց մենք պարզապես անտեսեցինք մինչ հայ առաքելական եկեղեցի, մինչ քրիստոնեություն, հայ ժողովրդի հավատամքի հատվածը, որը մեր հայոց պատմության մեջ շատ լուրջ դերակատարում է ունեցել գոնե այդ ժամանակահատվածի համար, եւ առհասարակ չեմ ուզենա նսեմացնեմ քրիստոնեության ընդունումից հետո եկեղեցու դերակատարությունը։ Այսինքն այս քննարկումները միշտ եղել է, այս քննարկումների դրական եւ բացասական հուզական բոլոր կողմերը, այսպես ասած, ամեն տարի բարձրաձայնվել է, միշտ կարծիքներ է հարցվել, բայց չգիտեմ ինչու միշտ այդ կարծիքները բոլորը մի կողմ ընդունել է, որ այո, ճիշտ է, տեղին է, մյուս կողմ ընդունել է, որ անտեղի, այսպես ասած, բարձրաձայնումներ են, եւ մնացել է տեղում։ Այսօր արդեն հանրակրթության չափորոշիչներն է սահմանում, որով պետք է հայ առաքելական եկեղեցի առարկան դուրս գա որպես առանձին առարկայի եւ մտնի, ինչպես որ մինչ 2005 թվականներ հայոց պատմության դասագրքերում, այդպես նորից վերածվի։ Չափորոշչին վերջնարդյունքում սահմանված է, որ երեխան պետք է իմանա, հա, այդ արժեքները դավանանքի եւ այլնի հետ կապած, այսինքն այն ամեն ինչ, ինչը որ տրվում է հայ առաքելական եկեղեցու առարկայի առանձին առարկայի վերջնարդյունքում, այդ ամեն ինչը ըստ չափորոշչի պետք է նախատեսված լինի, բայց ինչպիսի, ինչպես պետք է լինի արդեն առարկայական չափորոշներում, ինչպես պետք է լինի ծրագրերում, որևէ մեկը չենք տիրապետում, եւ այս չտիրապետելու պատճառն էլ նաեւ ոչ բաց հաղորդակցումն է։ Ինչի խնդիրը ամենաշատն եմ ես տեսնում։ Այսինքն, տեսեք, այստեղ կա երկու շահագրգիռ կողմեր, բացի հասարակությունից, նրանք կրողներն են, աշակերտները, դպրոցները, դրանք կատարող եւ կրողներն են, բայց այսպես ասած շահագրգիռ կողմերը, ովքեր չափորոշչի քաղաքականություն մշակողներն են, կրթության նախարարությունը եւ հայ առաքելական եկեղեցին, այս երկու կողմերը իրար հետ չեն հաղորդակցվում։ Ինչու՞։ Այդ ինչուն ես էլ եմ ուզում, որ այդ հարցի ինչում ոչ թե մեզ հղվի, այլ հղվի կոնկրետ նախարարությանը, որովհետև այս հարցի հասցեատերը նախարարությունն է։ Նախարարությունը գտնում է, որ պատշաճ քննարկվել է եւ հաղորդակցումը եղել է։ Հոգեվոր դասը այլ բան է ասում։ Եկեղեցին գտնում է, որ պատշաճ չի քննարկվել եւ 1-2 հաղորդումների ժամանակ քննարկումները, դա պատշաճ քննարկում համարել չեմ կարող։ Եվ երրորդը, այն, որ նախարարությունը ասաց, որ իդեմս փոխնախարարի ասաց, որ հանդիպում քննարկումներ են կարել եւ Շիրակի թեմի առաջնորդի, այսպես ասած, այդ հանդիպումը մեջբերվեց որպես պատշաճ քննարկում, բացարձակ չնսեմացնելով եւ ավելին շատ կարեւորելով Շիրակի թեմի առաջնորդի հետ հանդիպումը եւ քննարկումները, իրենց կողմից էլ եկավ այն ազդակը, որ քննարկումը չի եղել առարկայի շուրջ, այլ եղել է առհասարակ քայլերի եւ գործումի շարք հարցերի շուրջ, եւ միայն Շիրակի թեմի առաջնորդը չի, որ այս հարցի հասցեատերն է, այլ առհասարակ բոլոր թեմերի առաջնորդները եւ կաթողիկոսարանը վերջապես, եւ այստեղ պետք է ամբողջական քննարկում լինի։ Միգուցե այն վերջնարդյունքը, որը որ սահմանված է, ընդ որում վերջնարդյունքի մասին ասեմ ձեզ, որ գրված է եւ ինձ համար էլ կան հարցեր, որոնք որ
Վերջապես ինչ ենք ուզում ասել, էլի այստեղ գրված է դավանանք բառը, կրոն բառը, քրիստոնեություն բառը, հավատամք բառը, բայց դրանք, որ իրար հետ կարաստակի ինչ ասես տնես, կարող ես ինչ-որ բան ունենաս կամ չունենաս, այս հարցի պարզաբանումը ես ինքս նախարարությունից ակնկալում եմ և գրավորել երբ քննարկեցինք, դիմել եմ իրենց, որպեսզի իրենք բացատրեն, և Տիկին Անդրեսյանն էլ հաստատեց, որ այո, այս եկեղեցու առարկան չի նսեմացվելու, այսինքն ինքը որպես առանձին առարկա միգուցե չունենա, բայց չի նսեմացնելու այն վերջնարդյունքը, որը որ մենք պետք է ունենանք։ Միգուցե և իրենք երկուսով, եթե երկուսները նստեն սեղանի շուրջ, բոլորիս համար էական է, որ երեխան այդ արժեքները կրող լինի, հա, այդ արժեքների գիտակցողը կրողը լինի, և գան նստեն և համոզվեն, որ այո, կարող է և այսպես էլ լինել, բայց քանի այդ հաղորդակցումը դեռ ուշանում է, մի գուցե պլանավորվում է այս ու հետ, բայց ուշանում է, տեղատարապի տեղիք պետք է տա, տարակարծությունների տեղիք պետք է տա, լիքը, այսպես ասած, քննարկումների կողմ և դեմ, ինչպես նաև քննադատող վերաբերմունքների տեղիք պետք է տա, ինչը որ ես համարում եմ բնականոն, և կարծում եմ, որ այս ամեն ինչի, ինչու չէ նաև հասարակության պահանջը, կբերի նրան, որ եկեղեցու հետ քննարկումը կմեծանա։ Մենք նույնպես մեր հանձնաժողովում փորձում ենք հիմա մի հատ ամփոփենք տեսակետերը, որովհետև բնականաբար այս առարկան այն առարկան է, որը չի կարող անգամ, եթե կրթության ներսի մարդ ես ունենալ մեկ կարծիք, ամբողջականացնենք մեկ դիրքորոշումը բոլորիս, առանց նվաստացնելու կամ կարևորելու մեկ այլ անձի դիրքորոշումը, և մեր դիրքորոշումը նույնպես հայտնենք։ Վերջապես ես կարծում եմ, որ դրա մասին միշտ եմ խոսել, որ հայոց եկեղեցու պատմության առարկան, որ այն տարբերակը, որ դասավանդվում էր, չափազանց մեծ բացեր ուներ, և սրա հետ մենք այն, որ եկեղեցուն է առնչվում, և մեր համար շատ հուզական թեմա է, մենք իրավունք չունենք լռենք և նստենք ասենք, գիտեք, քան որ եկեղեցուն է, ամեն ինչ լավ է, չէ, այդպես չի, ամեն ինչ լավ չի, մենք չպիտի պարտադրենք երեխաներին իրեն ցանկությանը և կամքին հակառակ աղոթելու։ Եթե երեխա կա, որ չի ուզում աղոթել, պետք է ուսուցիչ այնքան պատրաստված լինի, որ կարողանա այդ երեխային ներառել դասապրոցեսի մեջ, չստիպելով իր կամքին հակառակ գործողություններ կատարել։ Տիկին Հովսեփյան, ներեցեք հակադարձեմ, իսկ եթե երեխան ուղղակի ենթադրենք քրիստոնյա չէ, այլ հավատանքի տեր է կամ աթեիստ է առհասարակ, ի՞նչ վատ է, որ նա իմանում է, ենթադրենք տերունական աղոթքը ընդհանուր ինտելեկտուալ հարթության մակարդակում նկատի ունենա։ Իմանալը այլ բան է, հա, օրինակ մենք ունենք ազգային փոքրամասնություններ, ովքեր որ նույնպես ընդհանուր դասարաններում կարող են լինել, իմանալ այլ բան է, սովորել այլ բան է, և պարտադրված ամեն օր աղոթելը մեկ այլ բան է, այսինքն շատ դպրոցներում անգամ հաշվի չի առնվել ազգային առանձնահատկությունը, որովհետև այդ ուսուցչի վրա ինքը վերցրել է պարտականություն, որ պետք է ուսուցչապորչով սահմանված է, որ բոլոր երեխաները պետք է գիտենան, օրինակ, ծրագրում կամ սահմանված է, թե ինչ պետք է իմանան, տարվա վերջնարդյունքը սա է, իրենք գնում են նրան, որ հա, պիտի իմանա, բայց այդ երեխուն ամեն առավոտյան կամ դեպքեր են եղել, երբ որ դասի ընթացքում անընդհատ աղոթել են տվել, որովհետև բացերից երկրորդը ինչումն է, որ եկեղեցին մեկ անգամ վերապատրաստեց, ասենք մեկ շաբաթի ինչ-որ դասընթաց, այդ մարդը չդարձավ ամեն ինչ իմացող, չդարձավ աստվածաշունչ կարդացող, հասկացող, չդարձավ աստվածաշունչ մեկնող, որ մեկ երբեմն լինում էր, որ դպրոցներում կարող է աստվածաշունչից հատված կարդային և մեկնային, դա վերջապես ուսուցչի առաքելությունը չի, ուսուցչի առաքելությունը լրիվ այլ բան է, դասագիրքը և ծրագիրը ոչ այնքան պատշաճեր կազմված, այսինքն մենք ունեինք խնդիրներ, և եթե մենք այնքան արդար գտնվեինք ինքներս մեր հետ, որ այս տարիների ամեն տարվա քննարկումների և կոպիտ ասած այո և ոչի կոնֆլիկտների արանքում նստենք և ասենք այո ունենք խնդիր և մենք պետք է այդ խնդիրը լուծենք, միգուցե մենք այսօրվան չհասնենք, բայց քանի որ մենք ամեն մեկս ասեցինք, քանի որ եկեղեցին է հուզական թեմա է, կարող է ինչ-որ բան վախերով մոտեցանք հարցին, թողեցինք եկավ այստեղ, պետք է մենք կամքը ցուցաբերենք, բայց կամքը ցուցաբերելու հետ մեկտեղ ոչ թե պետք է դա անենք այնպես, ինչպես որ օրինակ 2005 թվականն առանց շատ քննարկումների բերեցին առարկաններ դրեցին, այդպես էլ հիմա առանց քննարկումների դնեն հանեն, սա երկուսն է, նույն քայլը գործելա ոչն է, այլ պետք է շատ քննարկվի, գտնենք, թե
արդյոք առարկան պետք չի, թե առարկայի այն բովանդակությունը, որը որ դրված է, դա պետք չի փոխել է պետք։ Արդյոք առարկան վատն է, թե ուսուցիչները հապաճաճ տեղեկացված չեն եւ վատ է մատուցում։ Սրանք հարցեր են, որոնք իրապես շատ լուրջ քննարկման ոլորտի մասնագետների կարծիքները հաշվի առնելու, միայն հասարակության հուզականության վրա մենք չպիտի շեշտը դնենք, որ հուզված են, առարկան պահենք, որ մեզ վատ չասեն, այլ մենք պետք է հասկանանք, ինչ է վերջնարդյունքում տալու այդ երեխային, մեր երեխային, եւ արդյոք այն տարբերակ պետք է վերջնարդյունքում տա դրական փոփոխություններ, թե մենք վերջապես պետք է այո եկեղեցին կամք դրսևորի, նստի մի նոր ծրագիր մշակի, որը կլինի հայոց պատմության ներսում առանձին առարկա, թե ինչ, բայց վերջնարդյունքում կլինի, որ երեխան գիտի այս ամեն ինչը։ Եվ որպես հայ առաքելական եկեղեցու հետևորդ, այդ երեխան կիմանա, թե ինչ է։ Այսօր մենք ունենք լուրջ խնդիր մարզերում։ Ինչու է այս խնդիրը, որովհետև հոգևորությունը տարածված է։ Մենք շատ լուրջ խնդիր ունենք եկեղեցու գործունեության, եւ ես պարբերաբար եմ այս հարցին թեկուս Facebook-յան հարթակում տեսել, որ ինձ համար խնդիրը, երբ որ մտնում ես գյուղ, գյուղում կա եկեղեցի, բայց եկեղեցում կարող է ամիսը մեկ անգամ կամ երկու անգամ լավագույն դեպքում գա քահանա, եւ այդ ամբողջ գյուղը օրինակ ինչ որ 50-ական կամ Եհովայի վկաներ են, բայց այդտեղ անընդհատ ամենօրյա ռեժիմով գործ չի արվում։ Չի ասվում ինչ-որ բաներ, չեմ ասում պարտադրանք, չեմ ասում ստիպել, չեմ ասում ինչ-որ բան, բայց կա, չէ, երբ որ աթեիզմից հետո ճանապարհը օրինակ անցնելուց մարդիկ փնտրել եւ գտել են իրենց համար բան, ապա գտնում եք, որ մեր առաքելական եկեղեցին է, տեղեկացրեք մարդկանց, միգուցե իրենք կան ձեր դաշտի, ոչ թե գնան այդ դաշտում, հետո ասեք, գիտեք, տարբեր տարանջատումներ կա։ Մեր մարզին իրեն ով է սպեցիֆիկ, ինչու, որովհետեւ գիտեք, կաթոլիկ կենտրոնը մեր մարզում է կաթոլիկների, կան ուղափարներ, կաթոլիկներ, չհաշված աղանդները մի շարքա, առաքելական եկեղեցու հետևորդներ, եզրիական համայնք ունենք մենք մեր մարզում, ասորիներ ունենք, այսինքն յուրաքանչյուր այսպես իրենք իրենցով առանձին առանձնահատուկ են, բայց մենք մասսայական առանց ներառականությունը հաշվի առնելու, ոչ թե մենք, այլ այո, ծրագիր եւ չափորոշիչը դա էր պահանջում, ուսուցիչն էլ չի ունեցել համապատասխան ճկունություն, ինչու, որովհետեւ ցավալի է, բայց փաստ, որ շատ հաճախ ուղակի դրել են ուսուցիչի վրա, որ ժամեր ունենա, չեն դրել, թե արդյոք այդ ուսուցիչը այդ արժեքներն ունի, թե չէ, կամ ուսուցիչը մտնում հայոց եկեղեցուց է խոսում, հայոց եկեղեցու պատմությունից է խոսում, բայց վերջում կարող է ասի, որ ինքն աթեիստ է, ապա հարց է առաջանում, հարգելի ուսուցիչ, եթե դու խոսում ես մի առարկայի մասին, որը ինքդ չես հարգում, ապա այս երեխային մոտ գալիս է արդեն երկատուն մոտեցումների, ինչու մենք պիտի ստեղծենք այսպիսի իրավիճակներ, խորքային հարցեր կան, միգուցե մենք ասենք հիմա դա մեկ դեպք է, երկու դեպք է, բայց ամեն դպրոցում մեկական դեպքերը դեպքեր են, որոնցից ոչ թե պետք է փախնել, այլ գալ հասկանալ, ինչումն է կայանում խնդիր իրականում այս առարկայի, վերջնականապես վերջակետ դնել այս առարկայի շուրջ այսքան ստեղծված իրավիճակների, եւ այսօր ամենալավ պահն է, երբ որ չափորոշիչը մշակվում, եւ այստեղ ոչ թե մենք պետք է նորից բուրըն քննարկումներ անենք, այլ բուրըն հերահար, հա, այսպես ասած, հրաձգություններ ավելի ճիշտ կալինի, ասեմ, անենք, այլ բուրըն քննարկումներով դուրս գանք եւ մի եզրահանգում անենք, որով բոլորը կշահեն ցանկացած երեխա դասարանում, այն երեխան, ով ուզում է աղոթել կաղոթի, այն երեխան, ով ուզում է սովորել ընդամենը ճանաչողության առումով կճանաչի, այն երեխան, ով չի ուզում սովորել, որովհետեւ իրեն անգամ ճանաչողությունը պետք չէ, իրավունք ունենա չիմանալու, այսինքն այս ամեն ինչը պետք է անհատապես երեխայի կարիքները հաշվի առնել, որովհետև սա ոչ թե այն բազային գիտելիքն է, որը որ պետք է երեխան օրինակ խնդիր լուծելու համար իմանա, այս արժե համակարգային հարց է, եւ այս արժե համակարգային հարցի ընտրության առումով ընտրության իրավունք պետք է ունենա։